4, 13, 22 եւ 31 թվերի տակ ծնված մարդիկ։ Ես մեկնաբանություններում հաճախ եմ հանդիպում այս թիվը եւ շատ-շատ եք հարցնում, թե ինչ մասնագիտություն ընտրեն այս մարդիկ։ Նախ սկսենք նրանից։ Մինչև մասնագիտություն ընտրելը այս մարդկանց հարկավոր է աշխատել գիտակցության վրա, որովհետև նրանք չեն վստահում աշխարհին եւ դժվարությամբ են կարողանում դուրս գալ իրենց գլխից։ Այս մարդկանց էներգիան մնում է իրենց գլխում։ Այս մարդկանց էներգիան գլխից դուրս չի գալիս։ Դրա համար նրանց կրեատիվը այդպես էլ չի աշխատում, որովհետև այս մարդիկ ամենակրեատիվ մարդիկ են։ Իսկ որպեսզի հասկանանք, թե ինչ մասնագիտություն պետք է ընտրի ձեր երեխան, թե որտեղ պետք է աճի եւ զարգանա, հարկավոր է անհատական մոտեցում, որպեսզի տեսնենք ձեր երեխայի կամ ձեր թվային համակարգի ամբողջ ծրագրերը, հասկանալ, թե դուք ինչ սխալներ եք գործել նախկինում եւ ինչու չեք հաջողել հիմա։ Այս ամենը շատ կարեւոր է գիտակցել եւ հասկանալ։